Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պատերազմի տնտեսական հետևանքները, մի կողմից մենք, ինչպես նշում էին, անտեսանելի պատերազմ էինք վարում կորոնավիրուսի դեմ, որը բավականին մեծ հարված էր տնտեսությանը, ոչ միայն աշխարհում, այլ նաև Փոքր Հայաստանում, եւ եկավ այս պատերազմը։ Պատերազմի տնտեսական հետևանքները որոնք են լինելու, պարոն Ոսմանյան։ Դե պատերազմի տնտեսական հետևանքները սարսափելի են։ Ասում են մի 20 տարի մենք հետ ենք գիտե 20 տարի, չասեմ 20 տարի, 10 տարի, 5 տարի, թողենք մի կողմի վրա, միայն ասենք, որ պատերազմների ժամանակ ակնհայտորեն տնտեսական, ռացիոնալ ուղղորդված գործունեությունը կասեցվում է, ուրեմն մենք պետք է չշփոթվենք, շփոթենք սա մոբիլիզացիոն պրոցեսի հետ, որ մեր տեսեք, և տնտեսական սուբյեկտները, և ֆիզիկական անձինք, և առանձին ընտանիքները մոբիլիզացված են, Վերջի կտոր հացը ոնց որ ասեմ տրամադրում են օգնության, հասկանում եք, եւ այդ կարող է խապուսի պատկերացում ստեղծի, թե ոչինչ, ոչ մի բան այդքան վաճի, բայց իրականում պարզը, որ մեր գործունեությունը պատերազմի ժամանակ ոչ թե մեր, ընդհանրապես ցանկացած տիպի գործունեություն սահմանափակվում է։ Իսկ սահմանափակվելը նշանակում է մեր պահանջումների չբավարարում։ Նշանակում է բարձրագույն չբավարարում իրարանցում, նշանակում է ընդհարում եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչի կարող է այդ ամենը հանգեցնել։ Սոցիալական ցնցումների։ Եթե իհարկե ազգը շարունակի պայքարել։ Երկը ո՞ն է այս ամենը։ Երկը ես նորից եմ ասում։ Ես ուզում եմ զուսպ հանդես գալ, ես ասում եմ պետք է լինի շատ հավասարակ շրված, շատ իմաստուն պետական կառավարում արտաքին քաղաքականություն։ Հասկացեք։ Ասում են կարելի է բացել, դետալել եւ այլը եւ այլը եւ այլը, բայց ես հակված չեմ հիմա ասելու, թողանեն նրանք, ովքեր կոչված են այդ գործի համար։ Հրանոթները թնդում են, երբ կապվում է դիվանագիտությունը, հնարավոր է նորից վերադառնալ դիվանագիտական դաշտ եւ այս ամենը ռազմի դաշտից տեղափոխվի արդեն։ Այլ ընդրանք չկա։ Այլ ընդրանք չկա, հենց պայմանավորված են հանգամանքով, որ խոշոր հզոր երկրները, իրենք չեն էլ թողի, որ դու շատ, ասենք, դեգերումների մեջ գտնվես։ Դա Ադրբեջանն լինի, դա Հայաստանն լինի կամ մի այլ երկիր լինի, որտեղ մոլորակի հավասարակշռությունը, եթե այն հավասարակշռության հարաբերականորեն պետք է պահպանվի, այդ խոշոր հզոր երկրներն են, մեծ շահեր ունեցող երկրներն են պահպանում, եւ իրենք դա չկորցնելու համար փոքրների նստացում են այս տեղը, պարզապես փոքրները պետք է հասկանան, թե ում հետ գործ ունեն եւ ինչպես, ոչ թե պատվերներ կատարեն։